Հայաստանի հերոսատեսության հա եւ ռադիոյի մասին օրենքի վերջին փոփոխությունները, որոնք հաստատեցին երկրի նախագահի պատմագրությամբ, հերարցակման Human Rights Watch-ի ժգենի իրավապաշտպան կազմակերպությունը կողմերալել Հայաստանի նախագահին չստորագրել օրենքում ազգային ժողովի կողմից ընդունված փոփոխությունները, հայտարարելով, որ դրանք բացասական ազացություն կունենան Հայաստանում բազմակարծության եւ տեղեկացության ազատության վրա։ Human Rights Watch-ի հետ Նյու Յորքում համագործակցող հայ փաստաբան Էդմոն Մարուկյանը, որն ի դեպ կենտրոնական դեր է ունեցել Human Rights Watch-ի հայտարություն կոչը կազմելու գործում, Ամերիկայի ձայնին տված հարցազրույցում ասում է, որ կառավարության առաջարկած փոփոխությունների համաձայն Հայաստանում հերուստա հերարցակման տվայնացումը պիտի դար բազմաթիվ հնարավորություններ։ Կապված հանրազգովի մրցույթային, մրցույթի թափանցիկության, բազմակարտության ապահովելու առումով հայաստանի պարտավորությունների բաղադրման առումով նաև եվրոպական դատարանի որոշումը կատարելու առումով որտեվ ինչ-որ հայաստան։ Սակայն ընդունված մի օրենք, որով սահմանափակվում է ապագայում հերարցակվող ընկերությունների տիպը։ Ներկայումս ունենք հանրապետական մակարդակով հերարցակվող 22 հերրոստան կերություն, եւ այս ընդունված օրենքով պետք է հերարցակվի 18 հերրոստան կերություն, այսինքն հիմնավորումը այն է, որ մենք ունենք 18 հաճախականություն։ Եվ հնարավորություն այդ 18 հաճախականությունը պահպանելու, այսպես ասած, նայի, որովհետեւ դե միջոցներ են ծախսվել դրա համար, եւ այդ իսկ պատճառով մենք չենք կարող ավելին անել։ Նաեւ մեկնաբանություններ կային, որ մենք աուդիտ ունենք անցկացրած եւ այդ աուդիտի համաձայն մենք ունենք 18 հաճախականություն, որը որը մենք պետք է օգտագործենք։ Իսկ քաղաքացիական հասարակությունը եւ միջազգային կազմակերպությունները քննադատում են աուդիտը չհերապարակելու փաստը։ Հայտնի չի ասում են նա, թե ով է անցկացրել աուդիտը, հայտնի չեն նաեւ դ որ եթե նայեք այլ կարծիք, որ հաջակականությունները ավելին են քան 18, սակայն այսօր Հայաստանը հրաժարվում է այդ հաջակականուց, որպեսի ըստ էության վերاسկողության տակբահի ամբողջ դաշտը։ Իսկ եթե ասենք ունենա հաջակականություն եւ շոկտագործի։ Եթե ունենա հաջակականություն եւ շոկտագործի, կամ մի շատ կարևոր մտավախություն, որ այդ հաջակականուց կզրկվի Հայաստանը, այսինքն միջազգային ստանդարտների համաձայն գույություն ունեն որոշակի հաճախականություններ ամեն երկիր ունի իր հաճախականությունները եւ եթե հիմա Հայաստանը բնդում է որ մենք ունենք 18 հաճախականություն բայց եթե Իրաքան ու ունեն ավելին եւ հերարցակван վերցնի մենք այդ 18-ը բնականաբար այն լյուս հաճախականությունները կվերցնեն եւ կտերվեն հարեւան պետություններին այսինքն ըստեյության մի լավ ասացվածվස් կա որ ասում ազատ տեղը դատարակ չի մնում ազատ տեղը դատարակ չի մնալու ամեն դեպքում այսինքն կարելի է ասել որ միջազգային կառույցների է գազմագերբությունների մարթուիրագունքների պաշտպանության գազմագերբցի կոչը հայաստանի իշխանությունները անտեսեցին դա ինչ է նշանակում եթե անտեսեցին հայաստանի համար ինչ կարող է դա նշանակել ու մեն հայաստանի համար դա նշանակում է որ ըստեյական բարձր ամբիոններից այն կոչեր է որ մենք այո մենք ընտրել ենք ժորթավարության ուին մարթուիրագունքների հարգման ուին եւ մենք Անվերապահոր են անվերապահորեն գնում ենք այդ ուղությամբ, ըստեյության դրան, սինխոսկեր դարցան եւս մեկ անգամ։ Եվ ապարտավորությունները չկատարելով Հայաստանի Հանրապետությունը նայում միջազգային մակարդակում տարբեր հարաբերվելիս, տարբեր հարաբերություններում այս բոլոր զեկույցները մարդու իրանքների վերաբերյալ, այս կոչերը դրանք օկտագորցվում նաեւ այնտեղ Հայաստանին ասելու որ տեսեք դուք այս միջազգային ապարտավորությունները, որ ստանձնել եք ինքներդ, չեք կատարում։ Human Rights Watch-ի հիթսերն համագործակցող եւ Հայաստանի ազգային հողվաց նամակի հերինակներից փաստաբան Էդմոն Մարուկյանի խոսքերով միջազգային կազմակերպությունների հորդորներն ուղված չեն միջազգային հանրության շահերին, դրանք բխում են Հայաստանի ժողովրդի շահերից։ Այս կարևոր քննիրը դա բազմակարտության ապահովումն է։ Այսինքն բազմազան տեղեկատվության հնարավորություն տալը մեր այստanum ապրող մարդկանց։ Ու քանի որ Հայաստանի նախագահի իշտորագրության բանաձևը դարձել է օրենք, միջազգային կազմակերպությունները այդ թվում Human Rights Watch-ը ուші ուշով են հետևելու այն գործընթացներին, որ ընթանում են Հայաստանում։ Մրցույթից հետո մոնիտորինգ կարելի է նաև դատական process-ները, որտեղ կարծում եմ, որ մրցույթում բարձված կազմակերպությունները կսկսեն ողոքարկել այդ որոշումները դատարաններում։ Բնականաբար այս ամբողջ գործընթացը վերահսկողության տակ է լինելու։ Արամ Վանեցյան Ամերիկայի ձայն Վաշինգտոնից։